այսօր բաց դասի եւ թե այսպես ցուցադրման կարգով որոշել ենք ներկայացնել ձեզ աշխարհի ամենայուրահատուկ, ամենահետաքրքիր եւ երևի թե տեսարժան վայրերի մի ամբողջ շարք, որը որ ամեն մարդ գոնե իր կյանքում մեկ անգամ դրանցից որևիցե մեկը պետք է լինի, տեսած լինի, գնացած լինի, այդ բոլոր հրաշքները մասին գոնե կարդացած լինի եւ ինչ որ կերպ մենք հիմա կփորձենք դա ներկայացնել ձեզ, մեր պատմությունը, մեր այսօրվա բաց դասը Եվրոպա աշխարհամասի մասին է, նրա անցած պատմական ուղու եւ տեսարժան վայրերը։ Հիմա մի փոքր այսպես պատմական ակնարկ, որը ես ուզում եմ խոսեմ եւ երեխաներ ուշադիր, մենք ոչինչ ոչ պայմանավորվել ենք, սա այսպես էքսպրոմտ տարբերակով է ստացվում։ Մենք հիմա կներկայացնենք Եվրոպայի ընդհանուր մեր փոքրիկ գիտելիքները, որից հետո միայն նոր կանցնենք տեսարժան վայրերը։ Ուրեմն աշխարհի ամենամեծ մայրցամաքը որն է? Եվրասիան։ Եվրասիան ինչ բաժանվում է քանի աշխարհամասի? Երկու, որոնք են Եվրոպա եւ Ասիա։ Ով կասի մեզ Եվրոպայի եւ Ասիայի պայմանական սահմանը? Ուրալյան լեռներով, Ուրալ գետով, Կասպիստովի հյուսիսային մասով, Կումամանի չիրտացքով, Ազովի ծովով, Կերչի նեղուցով, Սև ծովով, Բոսֆորի նեղուցով, Մարմարա ծովով, Էգեյան ծովով, Դարդանելի նեղուցով, Միջերկրական ծովով եւ Գիբրալտարի նեղուցով։ Ապա Եվրոպայի բարձր գագաթը Մոնբլան 4812 մ։ Լա, Եվրոպայի ուրեմն ափամերձ մասերի ընդհանուր բնութագիրը մենք արդեն կսկսենք հետո, բայց հիմա ուզում ենք տեսնել Կարլեն, ապա մոտեցիր ու ցույց տու քաղաքական քարտեզը դիտավորյալ է անգլերենով, որ կարդալը մի քիչ ավելի դժվար լինի։ Հիմա սկսում ես քաղաքական քարտեզը։ Իսնալը եկեմերնա դուժնի Բրիտանիան, ամնո Պորտուգալիա, Լիսաբոն, Իսպանիա, Մադրիդ, Ֆրանսիա, Փարիզ, Բելգիա, Բրյուսել, Նիդերլանդներ, Ամստերդամ, Լյուքսեմբուրգ, Լյուքսեմբուրգ, Գերմանիա, Բեռլին, Մոնսեր, Պոլշա, Վարշավա, Լեհաստան, Վարշավա, Բելարուս, Մինսկ, Լատվիա, Ռիգա, Լատվիա, Ռիգա, Լիտվա, Վիլնյուս, Էստոնիա, Թանը, Ֆինլանդիա, Հելսինկի, Շվեդիա, Ստոկհոլմ, Նորվեգիա, Օսլո, Դանիա, Կոպենհագեն, Հունաստան, Աթենք, Ալբանիա, Տիրանա, Մակեդոնիա, Սկոպիե, Բուլղարիա, Սոֆիա, Մոնտենեգրո, Պոդգորիցա, Բոսնիա և Հերցեգովինա, Սարայևո, Խորվաթիա, Զագրեբ, Սլովենիա, Լյուբլյանա, Հունգարիա, Բուդապեշտ, Ավստրիա, Վիեննա, Սլովակիա, Բրատիսլավա, Չեխիա, Պրագա, Լյուքսեմբուրգ, Լյուքսեմբուրգ, Սան Մարինո, Սան Մարինո, Լիխտենշտեին, Վադուց, աշխարհամենափոքր պետություն, Վատիկան, Վատիկան, ամբողջ 44 և ներքևում մի պետություն մոռացա, Մալտա, Լավելա, Մալտա, Լավելա, Լավելա։ Իսկ այժմ մեր պատմական ակնարկը սկսում ենք հայտնի Իտալիայում։ Օրիզերում շատ հաճախ հանդես է գալիս հռոմի խորհրդանիշը, ինչպես Էֆելյան աշտարակը Փարիզի, Կրեմլը Մոսկվայի, Կարմիր կամուրջը Պրահայի։ Սկսել է աշխատանքներ մեր թվարկությունից առաջ 57 թվականին Վեսպինիանոս կայսրը և ավարտել է 80 թվականին Տիտոսը։ Այն սկզբնական շրջանում եղել է Ֆլավիոսների ամֆիթատրոն, բայց 8-րդ դարից հետո ստացել է Կոլիզեում անվանումը։ Կոլիզեումը գալիս է Կոլոս բառից, որը հունարենից թարգմանած նշանակում է մեծ վիթխարի։ Ամենայն հավանականությամբ կարծիքներ կան, որ Կոլիզեումի առջև գտնվող Ներոնի հսկա արձանի հետ է կապված հենց այդ անունը։ Շատրվան տրեգի։ Ռոմի ամենախոշոր շատրվանն է, բարձրությունը 26.3 մետր է, իսկ լայնությունը 49.15 մետր է։ Բարոկո ոճի այս շատրվանը կառուցել է 1732 թվականից 1762 թվականներին ճարտարապետ Նիկոլոս Սալյավին։ Պալացա Պոլի ու շատրվան տրևին միասին ընդունվում են որպես մեկ տարի, հենց այդ պատճառով էլ շատրվանը շատ խոշոր է երևում։ Այս
այստեղ են գտնվում հայտնի ֆորումները, որտեղ դուք կարող եք համարյա տեսնել ամբողջ քաղաքում։ Պիզայի աշտարակը գտնվում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի ժառանգության օբյեկտների ցանկում։ Պիզայի աշտարակը գտնվում է Իտալիայի Պիզա քաղաքում։ Ունի 7 հարկ եւ 256 աստիճան, 5635 մետր բարձրություն։ Նրա ճարտարապետը Բոնանո Պիզանոն է։ Նա իր հայտնի երիտասարդությամբ, որ կարծի տպավորություն կա, որ ընկնելու է։ Սկզբում պետք է լիներ ուղղաձիգ, բայց շինարարների սխալի պատճառով եղել է թեք։ Եվ 1990 թվականից 2001 թվականներին կատարված աշխատանքների շնորհիվ 5.5 աստիճան թեքությունից սա դարձել է 3.8 աստիճան։ Այստեղ է գտնվում Ուֆիցի հայտնի պատկերասրահը, որտեղ զետեղված են մի քանի հայտնի գործեր, որոնցից են Ռաֆայել Սանդրի ինքնանկարը, Ռեմբրանդ վան Ռեյնի ինքնանկարը, Սանդրո Բոտիչելի հատված Վեներայի ծնունդի գործից և հանրահայտ Մեդուզայի կարավաջո։ Գտնվում է հայտնի Միքելանջելոյի արձանը, Միքելանջելոյի Դավիթ արձանը։ 1501 թվականի հուլիսին Միքելանջելոյին հանձնարարություն է տրվում կառուցել այս հրաշալի արձանը, սակայն մի պայմանով, որ նա պետք է օգտագործի մի մեծ մարմարի կտոր, որը շատ դժվար էր կառուցել, քանի որ այն հսկայական էր։ 26-ամյա Միքելանջելոն նոր էր վերադարձել Հռոմից իր հանրահայտ պիետա գործը ստեղծելով, և նա սկսում է աշխատանքը այս գործի շուրջ։ Նա աշխատում էր առանց օգնական, միայնակ։ 1504 թվականի հունվարին արձանը արդեն ավարտված է։ Արձանը հիացմունք առաջացեց Ֆլորենցիայի բնակիչների համար և դրա համար ստեղծվեց հանձնաժողով, որտեղ քննարկում էին այն հարցը, թե որտեղ պետք է կանգնեցվի այն։ Մասնակիցները Լեոնարդո դա Վինչին, Բոտիչելի և մի քանի այլ հանրահայտ կառավարիչ։ Սկզբից որոշեցին այն տեղադրել հրապարակում, կառավարման շենքի կողքը, ապա այն տեղափոխվեց Ուֆիցի պատկերասրահին և դրվեց կրկնօրինակը։ Բիբլական Դավիթը շատ հայտնի էր, շատ հայտնի հերոս էր համարվում Վերածննդի դարաշրջանում։ Նրան պատկերել են բազմաթիվ այլ քանդակագործներ՝ Դոնատելլոն, Գիբերտին և Վերոնկո, սակայն նրանք պատկերում են նրան ավելի դեռահաս հասակում, իսկ Միքելանջելոյին նրան պատկերել է ավելի տղամարդ և նրա հայացքը արտահայտում էր լարվածություն և պատրաստականություն։ Նա այնպես է պատկերել նրա երակին, ասես այնտեղ իրական արյուն լինի և մկանն է շատ լարված և արտահայտիչ։ Միքելանջելոն լավ վարձատրեցին, 400 դուկատ վճարեցին, սակայն ամենագերագույն վարձատրումը նրա համար դարձավ ոչ թե գումարը, այլ ամբողջ աշխարհում հռչակումը։ Գտնվում է Պոմպեյը և Վենետիկ։ Վենետիկը յուրահատուկ քաղաք է, կառուցված 118 կղզիների վրա, միացված կամուրջներով և ջրանցքներով, աշխարհի ամենագեղեցիկ քաղաքներից է և զբոսաշրջության խոշոր կենտրոն է։ Այստեղ բազմաթիվ են աշխարհահռչակ ճարտարապետական հուշարձանները։ 1512 թվականի Վենետիկում Հակոբ Մեղապարտը տպագրվեց հայերեն առաջի գիրքը՝ Ուրբաթագիրքը։ 1717 թվականի Վենետիկի Սուրբ Ղազար կղզում հաստատվեց Մխիթարյան միաբանությունը, որ առ այսօր շարունակում է գիտական և գրական կրթական լայն գործունեությունը։ Նա նաև համարվում է Սիրահարների երկին, նրա մեղմ փողոցները, այդ միջավայրը, հանգստություն առաջացնում է շատ սիրային զգացում։ Այնտեղ բնակիչները ամեն օր պարտադիր ընկում են սուրճ և փողոցներում միշտ առկա է այդ բուրմունքը։ Այնտեղ գտնվում է հանրահայտ Ֆլորիան սրճարանը, որը գործել է 1720 թվականից մինչ այսօր, այնտեղ են այցելել հանրահայտ Կարլո Բոլենդին, Լորդ Բայրոնը և այլն։ Այնտեղ կատարվում է Վենեցիայի կարնավալը և Վենեցիայի կինոֆեստիվալը։ Այս հանրահայտ Սան Մարոկոյի հրապարակն է։ Այստեղ է գտնվում հանրահայտ Ոժերի պանատը և հանրահայտ Ռիալտո կամուրջը։ Վենետիկի ամենահայտնի կամուրջներից մեկն է, մեծ ջրանցքի 4 կամուրջներից առաջինն է և ամենահինն է։ Բաժանարար գիծ է համարվում Սան Մարկոյի և Սան Պոլի շրջանների համար։ Կամուրջը առաջին անգամ կառուցվել է 1181 թվականին Նիկոլո Բարատիրելի կողմից։ Այն, սակայն նա երկու անգամ քանդվել է, մեկ անգամ այրվել է, իսկ մյուս անգամ ուղղակի ծանրությունից, սակայն վերջում որոշել են այն կառուցել քարից և հիմա այն կանգուն վիճակում է։
Սան Լորենցո Մաջորը գտնվում է Նեապոլում։ Կառուցվել է Սուրբ Լավրենտի հիշատակին եւ գտնվում է հենց Նեապոլի կենտրոնում։ Վատիկան։ Վատիկանը կաթոլիկ եկեղեցու Գերագույն ղեկավար Հռոմի Պապի նստավայրն է։ Նրա տարածքը 0.44 կիլոմետր քառակուսի է։ Գտնվում է Հռոմի տարածքում։ Վատիկանը համարվում է կրոնական բացարձակ միապետություն։ Փոքր լինելով նա ունի անգին հարստություններ։ Նրա թանգարաններում են պահպանում շատ անգին գործեր՝ հայտնի նկարիչների, քանդակագործների եւ այլն։ Վատիկանի թանգարանների մեջ են մտնում Բորիջայի պատկերասրահը, գրադարանը, Սիքստինյան կապելլան, եգիպտական եւ էտրոսական թանգարանները։ Ռաֆայելի դահլիճում գտնվում է 10 գոբելեններ, որոնք կատարված են ըստ իր 10 նկարների։ 1837 թվականում բացվում է էտրոսական թանգարանը, որը առաջին նմուշն է հանդիսացել Չևետրի պեղումների իրերը։ Ապա 1839 թվականին այնտեղ բացվում է եգիպտական թանգարանը, որտեղ պահպանվել են հնադարյան իրերը, սկսած զարդերից, վերջացած քանդակներից։ Թանգարանը յուրահատուկ է ցուցադրված լուսավոր բզեզը, որը շարժումների հին եգիպտացիները կարող էին գուշակել մարդկանց կյանքը եւ իրենց ազգի ապագան։ Գտնվում է շատ հանրահայտ Պիետան Միքելանջելոյի աշխատանքը, որտեղ Մարիա Ստվածածինը ողնում է Հիսուս Քրիստոսին։ Ամենը 24 տարեկան ընդհանրապես քանդակը։ Սիքստինյան կապելլան կառուցել է 1473-ից 1481 թվականների Ջորջե դե Դոլչի ճարտարապետի կողմից։ Հռոմի Պապ Սիստիոս 4-րդի կողմից, որից էլ առաջացել է նրա անունը։ 1508-ից 1512 թվականները Հռոմի Պապի Հուլիոս 2-րդի պատվերով Միքելանջելոն սկսում է այս աշխատանքը։ 1512 թվականի հուլիսի 2-ին հանդիսավոր պատարագ է մատուցվում եւ 2012 թվականի հոկտեմբերի 13-ին նույն ժամին Հռոմի Պապ Բենեդիկտոս 14-րդը կրկնեց հանդիսավոր արարողությունը Պիետա 500 ամյակի ամենահայտնի գործը Ադամի արարումն է։ Միլանի մարտաճար գտնվում է Միլանում։ Միլանի արքեպիսկոպոսի նստավայրն է։ Ունի 105.5 մետր բարձրություն եւ այս գոթական ոճով կառուցված տաճարը զիջում է միայն Սևիլական տաճարին, Եվրոպայում մեծությամբ 3-րդն է, իսկ աշխարհում 4-րդը։ Միլանի Լասկալա օպերան։ Լասկալա օպերան համաշխարհային օպերայի կենտրոնն է։ Շենքը կառուցվել է 1776-ից 1778 թվականներին, բայց 1943 թվականին երկրորդ համաշխարհային պատերազմի պատճառով ամբողջությամբ շենքը վնասվել է եւ քանդվել, իսկ 1946 թվականին կրկին վերաբացվել է։ Խորհրդավոր Այս նկարը պատկերում է Հիսուս Քրիստոսի եւ իր աշակերտների վերջին ընթրիքը, որտեղ Հիսուս Քրիստոսը ասում է, որ իր աշակերտներից մեկը Հուդան պետք է մատնի իրեն։ Այս երգը, որը հիմա հնչում է, կատարել է մեծ երգիչ Լուչիանո Պավարոտի։ Շատ-շատ քանի որ Մեդենիսը եղել է Իտալիան եւ անձամբ տեսել է Մուրանոյի արտադրությունը, մենք մի փոքր Մուրանոյի աշխարհում էլ գտնվել ու հետո Դենիսը մեզ կտեղափոխի Գերմանիա։ Մուրանո կղզին գտնվում է Վենետիկյան ծովածոցի խոշորագույն կղզիներից մեկն է, 118 կղզիներից մեկը, որտեղ եւ 1291 թվականին սկսվել է Մուրանո ապակու ստեղծումը փչելու միջոցով, այսինքն նրանք տակացնում էին հատուկ ջերմաստիճանի եւ ավիսով տալիս ձևեր եւ սարալիս ստացվում են այսպիսի բոլոր գերացի զարդեր։ Այսօր շատ է արտադրվում այդ տիպի զարդերից եւ բայց ամենա նշանավոր գործարանից մեկը դա Ֆորմիա գործարանը, որը 1959 թվականին է բացվել եւ դա պատկանում է միան ընտանիքին եւ որը ամենահայտնի վարպետը դա Սիլվիանո Սինյորետին է, որը կառուցել է Մուրանի կոչվող
ձեռնաշխտան, որը դարձել է Մուրանը ապակու ստեղծման փառավոր ապագայի հիմքը, եւ Մուրանի ձեռնաշխտան գրում է նաեւ Մուրանը գծու անունը, եւ նաեւ գրում է Նիսան կոնցերնի ավտոմեքենայի ամենագնացի անունը։ Եվ սա մի քանի ծուխաներ Մուրանից, եւ այդ մի հատ մեկ հատ վիդեո ես այս անգամ այս տարի եղել եմ Իտալիայում եւ անձամբ նկարել եմ այդտեղի։ Երկի բոլորն են։ Մանո՞ չէ, բայց դե ամեն դեպքում, հա, այսպես արդեն Մուրանը փոխած են մեր հայ առաջին հռոմեական սեփական կայսրությունում 12-րդ դարից գերմանական կայսրինքից դասային ներկայացման մասին, երկրորդ գերմանական կայսրությունում սահմանադիր ժողով, հյուսային գերմանական միությունում որպես ընտրովի պարլամենտի ներքին պալատ, իսկ Վեյմարյան հանրապետությունում որպես սահմանադիր ժողով ներքին պալատ, իսկ ֆաշտական կառավարման շրջանում 1933 թվականից սկսած գործում է ձևականորեն, իսկ 1945 թվականից վերջնականապես լուծարվել է։ Բրանդենբուրգի դարպասները Բեռլինի միակ պահպանված դարպասներն են, որոնք կառուցել են ԼԱԳՀՍ-ը 1889-91 թվականների ընթացքում, իսկ Յոհան Շադովը տվել է արտաքին տեսքի նախագիծը, և դարպասների վերևում կա Քարաձի մարտակարգ, որը վարում է Վիկտորիան հաղթանակի աստվածուհին։ ԼԱԳՀՍ-ի ստեղծագործությունը ներգծվեց Հայաստանի հրապարակում, և բայց որպեսի Բրանդենբուրգյան դարպասները համապատասխանեն իրենց նշանակությանը, պետք էր վիրտուալով վերացնել այդտեղի գտնվող շենքերը, որովհետև խանգարում էին, որ սոցիալիստ ազգայնականները անցնեն այնտեղով, բայց այդ շենքերը ի դեպ քիչ չեն։ Նոյշլանշտայնը ռոմանտիզմի ոճով կառուցած ամրոց է Բավարիայի թագավոր Լուդվիգ II-ի կողմից Ֆյուսեն քաղաքում, որը գտնվում է Ավստրիայի սահմանից ոչ հեռու։ Ամրոցի գլխավոր ճարտարապետը եղել Էդուարդ Ռիցելու, իսկ Մյունխեցի Քրիստիան Յանգը տվել է արտաքին տեսքի նախագիծը։ 1869-ից 1873 թվականներ արդեն կառուցվել են Փարիսները, իսկ 1884 թվականին արդեն պատրաստ է եղել, բայց Լյուդվիգ II-րդ թագավորը իր կառավարման վերջի երկու տարիները պատրաստ է եղել, ապրել է այստեղ ընդամենը իր երկու տարվա 1/4 մասը։ 1880 թվականին արդեն այս շինարարությամբ զբաղվում է 209 ճարտարապետ, բայց թագավորի մահից հետո 1886 թվականին նա շինարարական աշխատանքները ավարտվեցին և չկառուցվեց նաև ուրանավորված 90 մետրանոց եկեղեցին, ասպետների սենյակը և գլխավոր աշտարակը։ Սա նույն նշանակությունն է ձմռանը, սա Հոհենշվանգաուն է, որը Հոհենշվանգաուն կամ Գոհենշվանգաուն, որը գտնվում է նույնպես Բավարիայի և այդ հին Բավարիայի հիմնվա Ավստրիայի սահմանից ոչ հեռու, Էլի Ֆյուսեն քաղաքի մոտ, որը Նոյշվանշտայն ամրոցի մանուչապես դիմացն է գտնվում։ Մյուսը Բեռլինյան պատն է, որը
1849 թվականին ստեղծվեց Գերմանիայի Դաշնային Հանրապետությունը եւ Բեռլինը բաժանվեց մասերի եւ ԳԴՀ մայրաքաղաք դարձավ Բոնը, իսկ Գերմանիայի Ժողովրդական Հանրապետությունը դարձավ Բեռլինը։ Իսկ բայց պատը կառուցվել է 1961 թվականին ԽՍՀՄ-ի գերալ Նիկիտա Խրուշչովի կողմի դրդմամբ եւ որը ներկայացվեց նույն ԽՍՀՄ-ի դրդմամբ 1989 թվականին Միխայել Գորբաչովի կողմից, որը դարձավ սոցիալիզմի անկման խորհրդանիշը։ Մեկ տարվա ընթացքում Գերմանիան դարձավ Եվրոպայի ազդեցիկ պետություններից մեկը եւ Բեռլինյան պատի փլուզումից նաեւ 1991 թվականի ԽՍՀՄ-ի փլուզումից հետո փոխվեց աշխարհի քաղաքական քարտեզը։ Ֆրանսիացի հանճարեղ Գուստավ Էֆերն իր աշտարակը ստեղծելիս չէր կարող նախատեսել, որ այն կգոյատևի 100 տարի, իսկ սկզբանե նախագիծը պատրաստված եղել 20 տարվա համար։ Եվ ֆրանսիացի ինժեներ Գուստավ Էֆերը որոշեց կանգնեցնել աշտարակը 1887 թվականին, իր մտահղացումը մեծ քննարկումների տեղի տվեց եւ նույնիսկ մի քանի արժանի արվեստագործներ ստորագրեցին այն փաստաթուղթը, որտեղ գրված էր, որ հետագա տարիներին մենք տեսնելու ենք զզվելի աշտարակի մի ստվեր, որը պատրաստված է երկաթներից եւ պտուտակներից։ Էֆելյան աշտարակի սիրահարներից Գի դը Մոպասանը գրող, ով շատ է սիրում ճաշել Էֆելյան աշտարակի ռեստորանում, ասել է, որ դա միակ վայրն է, որտեղից չի երևում զզվելի կառույցը։ Աշտարակի պաշտոնական բացման պահին այն եղել է ամենաբարձր կառույցը։ Աշտարակի բարձրությունը 324 մետր է։ Միայն 41 տարի հետո այդ կոչումը վիճարկում է Chrysler երկնաքերը։ Էֆելյան աշտարակը կառուցվել է Վարշավայի Պուդլինգային երկաթից։ Կառուցի ժամանակ օգտագործվել է 9441 տոննա երկսող երկաթ։ Աշտարակը ստեղծելու համար անհրաժեշտ է եղել միացնել 18038 Պուդլինգային երկաթ։ Աշտարակը երկու տարով կառուցել են 300 շինարարներ։ Չնայած աշտարակի բարձրությանը ոչ ոք չի զովել, քանի որ անվտանգությունը եղել է բարձր մակարդակի։ Ֆրանսիացիներ սիրում են հպարտանալ դրանով։ Ստեղծման պահից սկսած աշտարակից խելայեղ թռիչքներ են կատարել, իսկ 2010 թվականին Thai Crisis-ը սահմանել համաշխարհային ռեկորդ։ Էֆելյան աշտարակի երկրորդ հարկից անվիկաու չմուշկներով խելայեղ թռիչք է կատարել։ 1912 թվականին մի գյուտար հետաքրքիր օդապարիկ վերարկու է ստացվում եւ որոշում է այն փորձարկել։ Նա բարձրանում է աշտարակի երրորդ հարկը, թռնում եւ մահանում։ Չնայած տեխնիկական առաջընթացի, աշտարակը մինչեւ այսօր ներկվում է սովորական վրձիններով։ Կա մի հետաքրքիր փաստ, որ աշտարակը ներկված է 3 բրոնզի երանգներով՝ ներքևի բացից մինչեւ բարձրի մուքը։ Աշտարակը ներկվում է ամեն 7 տարի մեկ։ Էֆելյան աշտարակի վրա գտնվում են տարբեր ռեստորաններ, դրանք տեղակայված են առաջին եւ երկրորդ հարկերում։ Առաջին հարկից ռեստորանները երևում են Սենագետին, իսկ երկրորդ հարկում գտնվում է Ժյուլ Վերն ռեստորանը, որտեղ հաճախելու համար պետք է նախորդ ռեզերվել։ 1940 թվականին երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, երբ Ադոլֆ Հիտլերը մտա Ֆրանսիա, ֆրանսիացիները կոտրեցին աշտարակի վերելակը, որպեսզի նրան չկարողանան հիանալ քաղաքի տեսքով։ Դրանից հետո մարտիկ սկսեցին կատակել, որ Ադոլֆ Հիտլերը կարողացավ գրավել ամբողջ Ֆրանսիան, բայց չկարողացավ գրավել Էֆելյան աշտարակը։ Սակայն ճշմարիտին դա չկանգնեց, իսկ Ադոլֆ Հիտլերը անձամբ իր ոտքով բարձրացավ աշտարակի գագաթը։ Աշխարհում կան Էֆելյան աշտարակի փոքրացված տարբեր տեսակներ։ Իր փոքր Էֆելյան աշտարակները ունեն Լաս Վեգասը, Վիետնամը, Վառնան, Կոպենհագենը եւ այլ քաղաքներ։ 1925-ից 1934 թվականներին աշխարհի Էֆելյան աշտարակի 4 կողմ փակցվել էին Citroën ընկերության գովազդային վահանակները։ Այն ժամանակ դա ամենամեծ գովազդային վահանակն էր։ Աշտարակի հեղինակ Գուստավ Էֆելյանը կորպուսի վրա դրոշմել է 72 հայտնի հայրենակից գիտնականների անուններ։ 1920 թվականին խաբեբա Վիկտոր Լյուստիկը փորձում է աշտարակը վաճառել մետաղյա ջարդումների ընկերությանը։ Մեծ Բրիտանիան գտնում է բրիտանական կղզիներում եւ Եվրոպա մարտահրավերից բաժանում է հյուսիսային ծովով Պադեկալը եւ Լամանշ նեղուցները։ Նրա կազմեց են մտնում Անգլիան, Շոտլանդիան եւ Ուելսը եւ հյուսիսային Իռլանդիան, տարակայված մեծությամբ երկրորդ Իռլանդիա կղզու հյուսիսային մասում։ Մեծ Բրիտանիայի պետական լեզուն անգլերենն է։
Մեծ Բրիտանիայում կան մի շարք խոշոր քաղաքներ, օրինակ Գլազգոն, որը Շոտլանդիայի ամենախոշոր քաղաքն է, որը գտնվում է Կլայդ գետի վրա և բաժանված է 21 վարչական միավորների։ Բելֆաստը, որը հյուսային Իռլանդիայի կենտրոնն է և գլխավոր նավահանգիստը։ Հենց Բելֆաստից 1912 թվականին դուրս եկել հայտնի Տիտանիկ նավը։ Մանչեստերը Անգլիայի հյուսիսարևմուտքում գտնվող խոշոր քաղաք է, ներկայումս խոշոր մշակութային առևտրային արդյունաբերական կենտրոն է և ունի մեծ հաջողություն ունեցող ֆուտբոլային ակումբ է։ Էդինբուրգը քաղաք է Շոտլանդիայում և Շոտլանդիայի վարչական կենտրոնն է, հանդիսանում է Շոտլանդիայի մայրաքաղաքը 1483 թվականից։ Լիվերպուլը քաղաք է Մեծ Բրիտանիայում, գտնվում է Անգլիայի հյուսիսարևմտյան մասում, Մերսի գետի ափին։ Տիտանիկը կարող էր իր ծովային ճամփորդությունը լավ ավարտել, եթե խողովակներից 4-ն էլ աշխատեին։ Տիտանիկի առաջին ճանապարհորդության ցանկանում էին մասնակցել մի շարք ազդեցիկ մարդիկ, սակայն նավագնացությունից առաջ նրանք հրաժարվեցին։ Արդեն նավարկելուց հետո 1912 թվականին, ապրիլի 10-ին, Տիտանիկը հրաշքով փրկվում է Նյու Յորք շոգենավի հետ բախումից։ Տիտանիկից ուղարկվել են համաշխարհային մի շարք ազդանշաններ, օրինակ CQ-10 և SOS-ը, դա SOS-ի պատմության առաջին ազդանշաններից մեկն է։ Տիտանիկի վրա աշխատել են միայն գոլորշու 3 խողովակները, 4-ը ծառայել է որպես օդափոխիչ և դրված է եղել գեղեցկության համար։ Լոնդոնը Անգլիայի մայրաքաղաքն է, գտնվում է Թեմզայի գետաբերանից 80, մեծ Լոնդոնը բաղկացած է 33 շրջանից։ Լոնդոնը տնտեսական, քաղաքական, արդյունաբերական, մշակութային խոշոր կենտրոն է, նրա նվահանգստի բեռնաշրջան արդյունը տարեկան կազմում է 60 միլիոն տոննա։ Գործում են Հիթրո և Հաթվիկ օդանավակայանները և աշխարհի հնագույն մետրոպոլիտենը, որը գործում է 1863 թվականից։ Այստեղ կան նաև մի շարք տեխնիկական բուհեր և համալսարաններ, օրինակ դրամատիկական արվեստի, երաժշտության և բարի Լոնդոնի թագավորական, նաև շուրջ 30 թանգարաններ, բրիտանական, գիտական, ազգային ծովային, բնապահպանական, Վիկտորիայի և Ալբերտի, պատկերասրահներ, ազգային Թեյտ, թատրոններ, ազգային թագավորական Շեքսպիրյան և Քովենտ Գարդեն։ Այստեղ է գտնվում նաև Գրինվիչի աստղադիտարանը, որտեղից սկսվում է երկրի օրվա ժամերի հաշվարկը։ Օքսվորդը քաղաք է Մեծ Բրիտանիայում, գտնվում է Թեմզա գետի ափին։ Օքսվորդն առաջին անգամ գրավոր կերպով նշվել է անգլոսաքսոնական տարեգրությունում 1912 թվականին։ Օքսվորդի կենտրոնում են տեղակայված Կարֆաքսի աշտարակը և Սուրբ Մարիա եկեղեցի։ Այստեղ է գտնվում նաև Բոդլիանսկի գրադարանը, որը հիմնադրվել է 1598 թվականին և ամենամեծն է Օքսվորդում, պարունակում է շուրջ 6 միլիոն գիր։ Աշմոլի թանգարանը, որը Անգլիայի առաջին թանգարանն է, այստեղ կարելի է տեսնել Ռաֆայելի, Դավինչի, Միքելանջելոյի, Ռեմբրանդտի գործերից շատերը։ Քեմբրիջը հետազոտական համալսարան է Անգլիայում, Քեմբրիջ քաղաքում, հիմնադրվել է 1209 թվականին և համարվում է 3-րդ ամենահին համալսարանը աշխարհում։ Ունի 31 քոլեջ և բարձր տարեկան կազմում է 9-22,000 ֆունտ ստերլինգ։ Համալսարանն ունի յուրահատուկ գույնը, Քեմբրիջյան կապույտը և նշանաբան։ Այստեղից է ծագում լույսն ու սրբությունը։ Այստեղ է սովորել նաև հայտնի ֆիզիկոս գիտնական Իսահակ Նյուտոնը։ Հարի Փոթերը բրիտանցի գրող Ջան Ռոլինգի վիպաշարն է, որը պատմում է երեխակախարդ Հարիի մասին։ Առաջին գիրքը տպագրվել է 1997 թվականի հունիսին և նվաճել է տարվա գիրք մրցանակը։ Գրքի առաջին ֆիլմ տարբերակ է էկրանը բարձացել 2001 թվականին, պրոդյուսեր Քրիս Կոլամբուսի կողմից, ով նկարանել է նաև Տանը մենակ և Միսիս Դաուտֆայր ֆիլմերը։ Բիթլզը 22 տարի ամենահայտնի ռոք խումբն է, մեծապես նպաստել է ռոք երաժշտության զարգացմանը, կազմակերպվել է 1960 թվականին Լիվերպուլ քաղաքում։ 2008 թվականի փետրվարի 5-ին Գրինվիչի ժամանակով ուղիղ կեսգիշերին Մադրիդից տիեզերքը հեռարձակվել The Beatles խմբի տիեզերքի միջով երգը ձայնագրման 41-ի կապակցությամբ։ Ազդանշանները երգի ուղարկվել են Բևերային աստղ, որը երգիր մարակից հեռու էր 431 լուսային տարի։ Սա այլմարակայինին երկնային երկ ուղարկելու առաջին փորձն է։ Բիթլզն անգլերեն է նշանակում է բզեզներ, հարվածողներ, խմբի անդամներն են Ջոն Լենը, Փոլ Մքարթնին, Ռինգո Սթարը և Ջորջ Հարիսոնը, ունեցել են հազարավոր նմանակողներ և երկրպագուներ,
հիմնական կատալյան ռոք-ն-ռոլ սքիթը ոճի երգել։ Բիթլզի հիմնական երգացանքն է 3, Միշել, Էլինոր Ռիգբի, նա լքեց իր տունը։ Նրանց ալբոմներից են «Դժվարին օրվա գիշերը», «Օգնության հասեք», «Ռետինե ոգին» և «Ատրճանակ»։ 1969 թվականին Բիթլզը կատարել է իր վերջին ձայնագրությունը, իսկ 1970-ականներին խումբը արդեն չի գործում։ 1980 թվականի դեկտեմբերի 8-ին Նյու Յորքում ատրճանակի կրակոցից սպանվել է Լենինը, Բիթլզի ոգին և շարժիչը։ Չարլի Չապլինը անգլիացի նշանավոր կինոդերասան է, սցենարիստ, երգահան և ռեժիսոր, կինեմատոգրաֆի բարձրագույն վարպետ։ Նա է ստեղծել թափառաշրջիկ Չարլի հայտնի կերպարը։ Ծիծաղացնելով միլիոնավոր մարդկանց, Չարլին ունեցել է շատ տխուր մանկություն, սակայն հասել է նրան, որ 1922 թվականին Բևերլի Հիլսում կառուցել է իր տունը։ Չապլինը Հիտլերից մեծ էր 4 օրով և հրաշալիորեն կարողանում էր նմանակել նրան մեծ դիկտատորը ֆիլմում։ Չապլին ուներ երկնագույն աչքեր, ձախլիկ էր և ջութակ անգամ նվագում էր ձախ ձեռքով։ Ընդունվել է թատրոն 14 տարեկանում, երբ դեռ նույնիսկ կարդալ չգիտեր։ Նրա սիրելի սպորտաձևը բոքսն էր, իսկ պարը տանգոն։ Ամուսնացել է 4 անգամ, ունեցել է 11 երեխա։ Շատ է սիրել մեքենաները, սակայն շատ վատ վարորդ է եղել։ 40 տարի շարունակ ապրելով ԱՄՆ-ում, նա այդպես էլ չդարձավ քաղաքացի։ 1952 թվականին սկսեց, նրան արգելեցին մուտք գործել Ամերիկա։ Մի անգամ Չապլին մասնակցել է նմանակության մրցույթին և զբաղեցրել 3-րդ տեղը։ Rolls-Royce-ը մեքենաների և ինքնաթիռների ընկերություն է, որը հիմնադրել է Charles Rolls-ը և Fred Royce-ը 1906 թվականին։ Հենց այդ տարին ստեղծվեց առաջին ավտոմեքենան արծաթագույն ուրվականը, որը վաճառվել էր 400 ֆունտ ստերլինգով, իսկ հիմա այն արժե 250 000 ֆունտ ստերլինգ։ Շերլոք Հոլմսը գրական կերպար է, որը ստեղծվել է գրող Արթուր Կոնան Դոյլի կողմից, համարվում է դետեկտիվ ժանրի դասական օրինակ։ Նրա Շերլոքի մասին գրվել է 56 պատմված և 4 վեպ։ Իսկ ստեղծած Շերլոք Հոլմսի պատկերը գալիս է Ժոզեֆ Բելից, ով բժշկական տեխնիկումում դասավանդում էր Կոնան Դոյլին։ Այդ Բելը ուսանողներին զարմացնում էր իր դիտողականությամբ և առօրյա հոգսերից դուրս գալու կարողությամբ։ Դոյլը որոշեց Բելին ներկայացնել որպես Շերլոք Հոլմս իր վիպակում։ Շատ կարևոր միջոցառում է երեխաների պրոֆեսիոնալական աշխատանքը, այսպես խթանվող, հետազոտական աշխատանքը խթանվող։ Մենակ աշխարհագրություն չէ, որ այսօր մենք վայելում ենք, աշխարհագրագետներ չէ, որ տեսնում ենք, մենք տեսնում ենք երեխաների իմացությունը, երաժշտության բնագավառում, պատմության, մշակույթի, այն անունները, որ դուք դեսեթ այսօր տանում եք երեխի ջան, այն Միքելանջելո, այն Ռաֆայել, Ռեմբրանդ, այն երգիչները, որտեղ Պավարոցի, Էդիթ Պիաֆ հնչեց, Բիթլզ, այս ամենը դուք երբեք չեք մոռանա։ Սրանք այսօր են նստված տալիս ձեր մեջ երեխի։ Այդ քանդակագործական և կերպարվեստի գլուխ գործոցները, որոնք դուք տեսնում եք, և ճարտարապետության, երբեք դուք չեք մոռանա։ Եվ մի օր իհարկե կարծում եմ, եթե ոչ այսօր, ուրեմն մի օր անպայման դուք կվայելեք դա սեփական ներկայությամբ և սեփական աչքերով։ Արև Գուրգինը, շնորհակալ եմ ձեզ այս գեղեցիկ լավ աշխատանքի համար, շատ-շատ կարևոր երեխեք, ապրեք դուք բոլորդ, շատ լավն եք և անպայման կգանք մուսուկ պատ լսելու։ Զարա Էդուարդնա, ձեր դասարանը էլի մի բանով հիացնում։